Հարգելի հետևորդներ, ողջունում ձեզ օրինաչափի տաղավարում, հուսով եմ լավ եք։ Այսօր կրկին պատասխանելու եմ ձեր հարցերին։ Եվ այսպես, հարց առաջին։ Քրեական վարույթով ՎԿ-ի կողմից դատարանում տրված ցուցմունքն ունի էական տարբերություններ նախաքննության փուլում տրված ցուցմունքի հետ։ Ինչ հետևանքներ կարող է դա ունենալ։ Արդյոք ՎԿ-ն կարող է հրաժարվել նախկինում իր տված ցուցմունքներից եւ չի ենթարկվի քրեական պատասխանատվության սուտ ցուցմունք տալու համար։ Բարձրացված հարցը քրեական վարույթներով հաճախ հանդիպողներից է եւ շատերին շփոթության մեջ է գցում։ Փորձեմ պարզաբանել։ Նախև առաջ պետք է հասկանալ տրված հարցում նշվածը օրենքի տեսանկյունից համարվում է անձագործություն, թե ոչ։ Օրենքն ասում է, որ քաղաքացիական կամ վարչական գործով կամ վարույթով սուտ բացատրություն տալը, քրեական քաղաքացիական կամ վարչական գործով կամ վարույթով սուտ ցուցմունք տալը, եթե դա էական նշանակություն է ունեցել գործի լուծման համար կամ խաթարել է գործի կամ վարույթի ընթացքը, պատժվում է տուգանքով, առավելագույնը նվազագույն աշխատավարձի 20-ի չափով կամ հանրային աշխատանքներով 80-ից 150 ժամ տևողությամբ կամ ազատության սահմանափակմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով կամ կարճաժամկետ ազատազրկմամբ առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով։ Եթե այդ արարքը կատարվել է շահ դիտական դրդումներով կամ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության առնչությամբ, պատժվում է ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով։ Սուտ բացատրություն, ցուցմունք, կեղծ եզրակացություն կամ կարծիք տված անձն ազատվում է նախատեսված պատասխանատվությունից, եթե նա հիմնական գործի, միջդատական վարույթի կամ դատական քննության կամ վարչական վարույթի ընթացքում մինչև վարույթն իրականացնողի կողմից դատավճիռ, վճիռ կամ այլ վերջնական վարույթը եզրափակող որոշում կայացնել է կամ ովին հայտնել է իր տրված սուտ ցուցմունքի բացատրության, կեղծ եզրակացության կամ կարծիքի մասին։ Այն դեպքում, երբ պարզվում է, որ ՎԿ-ի կողմից տրված ցուցմունքը եղել է ակնհայտ սուտ եւ այդ սուտ ցուցմունքն իր նշանակությամբ ունեցել է էական ազդեցություն քնվող քրեական գործի համար, ինչի արդյունքում օրինակ մարդ է դատապարտվել, ապա այդ անձը ենթակա է քրեական պատասխանատվության։ Հիմա անդրադառնալով նախաքննական եւ դատարանում տրված ցուցմունքների միջև տարբերություններին, էական հակասություններին, նշեմ, որ հնարավոր է, որ անձը նախաքննության ընթացքում մի տվյալ հայտնի, իսկ հետագայում արդեն դատարանում այն հայտնի որոշակիորեն փոփոխված տեսքով, հստակեցնելով այս կամ այլ հանգամանքները։ Հաշվի առեք նաև այն հանգամանքը, որ ՎԿ-ն դատարանում հարցաքննվում է դատավարության մասնակիցների կողմից, ենթարկվում է նաև խաչաձև հարցաքննության, և պրակտիկայում բազմաթիվ են դեպքերը, երբ պարզվում են նոր հանգամանքներ, ինչը բնավ չի նշանակում, որ ՎԿ-ն սուտ ցուցմունք կամ էլ սուտ մատնություն է կատարել, իհարկե եթե տեղի չունեցել այն, ինչ քիչ առաջ իմ կողմից մեկնաբանվեց։ Ինչ վերաբերում է ՎԿ-ի կողմից ցուցմունք տալուց հրաժարվելուն, տեղեկացնեմ, որ օրենքը նախատեսում է քրեական պատասխանատվություն, սակայն չմոռանանք, որ անձը ենթակա չէ քրեական պատասխանատվության իր ամուսնու կամ մերձավոր ազգականի վերաբերյալ ցուցմունք տալուց հրաժարվելու համար։ Հաջորդ հարցը։ Արդյոք քննիչը իրավասու է ՎԿ-ին, տուժողին կամ մեղադրյալին ստիպել կամ պարտադրել անցնել փորձաքննություն, մասնավորապես ենթարկվել բժշկական զննության կամ հանձնել մազի, մեզի, արյան եւ այլնի նմուշներ։ Հաճախ հանդիպող մեկ այլ իրավիճակ եւ դրանից բխող հարցեր։ Տեսնենք, թե սահմանադրությունը դրա հետ կապված ինչ իրավունքներ է սահմանում։ Համաձայն սահմանադրության 25-րդ հոդվածի յուրաքանչյուր ոք ունի ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունք։ Ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունքը կարող է սահմանափակվել միայն օրենքով՝ պետական անվտանգության, հանցագործությունների կանխման կամ բացահայտման, հասարակական կարգի, առողջության եւ բարոյականության կամ այլոց հիմնական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակով։ Բժշկության եւ կենսաբանության ոլորտներում մասնավորապես արգելվում են ευγενիական փորձերը, մարդու օրգաններն ու հյուսվածքները շահույթի աղբյուր դարձնելը, մարդու վերարտադրողական կլոնավորումը։ Ոչ ոք չի կարող առանց իր ազատ եւ հստակ արտահայտած համաձայնության ենթարկվել գիտական, բժշկական կամ այլ փորձերի։ Մարդը նախապես տեղեկացվում է նման փորձերի հնարավոր հետևանքների մասին։ Սահմանադրությունը սահմանում է նաեւ, որ ոչ ոք չի կարող ենթարկվել խոշտակման, անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի։ Մարմնական պատիժներն արգելվում են։ Ազատությունից զրկված անձինք ունեն մարդասիրական վերաբերմունքի իրավունք։
Կարծում եմ, առավել քան պարզ էր, որ արգելվում է որևէ անձի իր կամքին հակառակ, այդ թվում ուժի գործադրմամբ ենթարկել որևէ ձևի փորձերի կամ փորձաքննությունների։ Սակայն համաձայն ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի դրույթների, մեղադրյալը պարտավորեն ներկայանալ վարույթ իրականացնող մարմնի հրավերով։ Վարույթ իրականացնող մարմնի պահանջով ենթարկվել բժշկական զննման, մատնադրոշման, անձնական խուզարկության, քննման և փորձաքննության, լուսանկարահանվել կամ փորձաքննության համար հանձնել սույն օրենսգրքով նախատեսված նմուշներ, չխոչընդոտել քրեական վարույթին, այդ թվում ապօրինի չմիջամտել ապացուցման գործընթացին, ենթարկվել վարույթ իրականացնող մարմնի կարգադրություններին և դատական նիստի կարգին։ Դուժողը պարտավոր է ներկայանալ վարույթ իրականացնող մարմնի հրավերով, տալ ցուցմունք, վարույթ իրականացնող մարմնի պահանջով փորձաքննության համար հանձնել սույն օրենսգրքով նախատեսված նմուշներ, ենթարկվել քննման և փորձաքննության։ Իսկ ՎԿ-ն պարտավոր է վարույթ իրականացնող մարմնի պահանջով փորձաքննության համար հանձնել սույն օրենսգրքով նախատեսված նմուշներ, ենթարկվել քննման և փորձաքննության, եթե դա անհրաժեշտ է իր տրված ցուցմունքը ստուգելու համար, վարույթ իրականացնող մարմնի պահանջով ենթարկվել արտահիվանդանոցային փորձաքննության ստուգելու համար վարույթով պարզման ենթակա հանգամանքները, ճիշտ ընկալելու, հիշելու և վերարտադրելու նրա ունակությունը, եթե այն կասկածի տակ դնելու բավարար հիմքեր կան։ Ինչպես համոզվեցի քրեադատավարական կարգի համաձայն թե ՎԿ-ն, թե տուժողը և թե մեղադրյալը պարտավոր են ենթարկվել վարույթ իրականացնող մարմնի, այն է քննիչի պահանջին ենթարկվել փորձաքննության, երբ որոշմամբ նշանակված է համապատասխան տեսակի փորձաքննություն կամ հանձնել նմուշներ և այլն։ Սակայն, հաշվի առնելով սահմանադրական կարգավորումները, դատավորության մասնակիցը, անկախ կարգավիճակից, օգտվելով իր սահմանադրական իրավունքից, որ ավելի բարձր իրավաբանական ուժ ունի, քան քրեադատավարական որևէ նորմ, չի կարող հարկադրաբար ենթարկվել որևէ տեսքով հետազոտման կամ փորձաքննության, եթե դա չի ցանկանում։ Հաջորդ հարցը. Պարեկներն արդյոք կարող են ալկոտեստերով ստիպողաբար ստուգել վարորդի օրգանիզմում ալկոհոլի կամ թմբրանյութի պարունակությունը։ Պարեկների կողմից վարորդի մոտ ալկոհոլ կամ թմբրանյութ օգտագործած լինելը ստուգելը մտնում է նրանց անմիջական պարտականությունների մեջ։ Ստուգման եղանակների մասին խոսել եմ իմ նախորդ հաղորդումներում, կրկնեմ, որ դրանք երկուսն են, առաջինը թեստերի միջոցով ստուգումն է, իսկ երկրորդը բժշկական հիմնարկում համապատասխան հետազոտությունը։ Այսինքն տվյալ անձը կարող է ընտրել, ինչ եղանակով ենթարկվել փորձաքննության, իսկ եթե անձը չի ցանկանում որևէ եղանակով ենթարկվել փորձաքննության, ապա ինչ քայլեր կարող է ձեռնարկել պարեկը։ Նախ ներկայացնեմ օրենսդրական կարգավորումը, այսպես։ Համաձայն Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 126-րդ հոդվածի տրանսպորտային միջոցները ոչ ստապ վիճակում վարելը, եթե վարորդը միայն ալկոհոլի ազդեցության տակ է և զանցանքը չի պարունակում սույն հոդվածի 2-րդից 5-րդ մասերի հատկանիշները։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված արարքը կատարելը, եթե վարորդի արյան 1 լիտրի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 1 գրամը, կամ եթե նրա 1 լիտր արտաշնչած օդի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցում է 0.5 միլիգրամը։ Սույն հոդվածի առաջին մասով նախատեսված արարքը կատարելը, եթե վարորդի ոչ ստապ վիճակում լինելը պայմանավորված է արյան կամ մեզի մեջ թմբրամիջոցի կամ հոգեմետ հոգեներգործուն նյութի պարունակությամբ։ Սահմանված կարգին համապատասխան ստապության վիճակը ստուգելու նպատակով զննություն անցնելուց խուսափելը առաջացնում է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքի զրկում 2 տարի ժամկետով։ Այսինքն այն դեպքերում, երբ վարորդը կհրաժարվի պարեկի օրինական պահանջից, այն է անցնել ստուգում արյան կամ մեզի մեջ ալկոհոլի կամ թմբրամիջոցի առկայությունը, դրանց պարունակության չափը որոշելու համար, անկախ այն հանգամանքից, որ վարորդը չի օգտագործել ալկոհոլ կամ էլ թմբրամիջոց, տրանսպորտային միջոցը վարելու իրավունքից կզրկվի 2 տարով։ Հարգելի հետևորդներ, այսքանն է նախատեսել այս թողարկման համար։ Մեկնաբանություններում կարող եք գրել ձեզ ուզող հարցերը, սիրով կպատասխանեմ դրանց և իհարկե չմոռանաք սեղմել բաժանորդագրության կոճակը, օրինաչափի թողարկումները բաց թողնելու համար։ Մի խախտեք օրենքը, բայց և իմացեք ձեր իրավունքները։ Կհանդիպենք մեկ շաբաթից ABC Media-ի եթերում։